շատ կարևոր իրադարձություն է տեղի ունենում, հնգամյակ, եթե 5 տարի հետ են գնում 20 թվականի նոյեմբերի 10-ի առավոտյան, երբ որ ամբողջ հայ ժողովուրդը մղձավանջային լուսաբաց ունեցավ, ցանկացած անձ, հայ մարդ, որը նախկինում ունեցել էր ինչ-որ նպատակներ և ապագայի հետ կապված իր պլաններն էր հյուսում, արմատապես փոխեց իր կյանքը և ըստ էության յուրաքանչյուր հայ, ով ուներ այն զգացողությունը, ինչ որ գրեթե բոլորս այստեղ, և վստահ եմ բոլորս այստեղ, իր համար ծրագրեց իր անելիքները։ Նոյեմբերի 10-ը դարձավ նոր մեկնարկային կետ բոլորիս համար։ Եվ եթե շատերս այդ ժամանակ սեփական անհատական ծրագրեր էինք ծրագրում և պլանավորում, թե ինչ պետք է անենք, Genesis-ի, Genesis Armenia ուղեղային կենտրոնի ի հայտ գալը մեզ համար մի համակարգային երևույթ էր, որը ըստ էության տվեց այն լույսը, սփռեց այն լույսը, որը մեզ համար նաև որոշակի հավատ ներշնչեց մեր սեփական ուժերի նկատմամբ։ Ես շնորհավորում եմ Genesis Armenia ուղեղային կենտրոնին, շնորհավորում եմ իմ ընկերոջը Աբրահամին Գասպարյան, որի հետ մենք վերջին 5 տարիների ընթացքում ենք թե ծանոթացել, թե մտերմացել, թե շատ ու շատ իրողությունների շուրջ քննարկումներ ունեցել և ինչ-որ բաների հետ մասնակցել միևնույն միջոցառումներին։ Ես մի շատ կարևոր բան կմաղթեմ, Աբրահամ ջան, այսպես կուզեմ դիմեմ, հաջորդ տարի վեցամյակին ձեր տեսահոլովակը թող կրկնակի մեծ լինի և բովանդակությամբ 26 թվական իրադարձություններով լեցուն։ Եվ այդ իրադարձությունները թող լինեն բոլորիս համար հաղթարշավային կամ հաղթական։ Ես շնորհավորում եմ բոլորիս և այս մաղթանքը Genesis Armenia-ի վեցամյակի հետ կապված համարում եմ բոլորիս հաղթանակի սկիզբը։